չես պետք գնամ, ինչքան շուտ ենքան լավ։ Ես զարմանում եմ, գիտես, այդ սկեսուրդ ինչի՞ չի ուզում ոստիկանություն դիմի։ Ամեն ինչում դու ես մեղավոր։ Մոռացես ամեն, ինքը էլ գոյություն չունի։ Բայց հալալով անույն։ Ես սովետի ոստիկանության թվով կգեպեից։ Կլոր մեծ աշխար մի հատ փոքր բան։ Ոստիկանությունը հաստորեն եկան, հա՞։ Չէ, չեմ բացի, թող իմանան տանամարդ չկա։ Ես սրանց ինչ պիտի ասեմ։ Ես ձեր քրոջ ամուսնու Սամվել Մաթեոսյանի գործով եմ զբաղվում։ Երևի արդեն տեղյակ եք, որ կորել է։ Այո, այո։ Սամվելին սպանել են։ Չէ, ինքն է քեզ սպանել։ Ինձ չի հետաքրքրում, թե ինքը որտեղ է և ում հետ։ Հանգիստ թողեք ինձ։ Խորեն, եթե Սամվելին իսկապես սպանել են, ավելի լավ կպրծնենք դրանից։ Տաթև ջան, լավ չես գում։ Տաթև, Տաթև, քեզ հետ եմ, ի՞նչ ա կատարվում հետդ։ Մամ, իսկ եթե Սամվելին սպանել են, ի՞նչ ասեցիր։ Էդ ի՞նչ ես ասում, Տաթև։ Ենրվա մուրի առածը շատ կասկացելի է։ Կապրենք, կտենենք։ Արա, ես դրանմաններին լավ եմ ճանաչում։ Դրանք հենց ընստեղը ձեռները ջեբները չեն տանի։ Դու են ասա, հեսուցդ խեր խաբար կա։ Չէ, չկա, միլիցայություն են հայտնել։ Արա, շատ իզուր, հեկը տենց բանալ։ Մերն է հայտնել։ Ես գիտեմ էդ իվորբիղ կելի։ Իշ գիտես։ Արա, դրանմաններին մորդում են, ուտանում են միտեղ թաղում են։ Հա, հա, լուրջ եմ ասում։ Ես սկզբից է ջոգել եմ, որ դի լավ մարդ չի։ Իզուր է թողիք, որ տաթուն ամուսնանալ դրա հետ։ Հերս չէր սիրում դրան։ Հերս մարդը չհասցրեց, էլի շուտ մեռավ։ Հորիցդ հետ էլ դու էիր։ Չպետք է թողիր, որ քրոջդ հետ կապնվեր։ Ինչ անեի։ Ինչ անեի։ Պետք է թողիր, մեր դրա մռութը ջարդեն, որ ձեր տան հասեն մոռաներ։ Արմուր ջան, ախ իրար սիրում էի։ Տեսանք ոնց էին իրար սիրում։ Լավ է, ինչ եմ խոսում, արդեն եղացա, եղացա։ Դու են ասա, քեզ ուր եմ իջացնում։ Ամիրյան։ Ամիրյան ինչ կա։ Հեչ, գործը ունեմ։ Հետ Հարպեցովը Հայաստանից դու չի եկել։ Հաստատ։ Դուր դուց իմացար։ Այրոպորտ մարդ ունեմ։ Ինքը ասաց, որ այդանուն ազգանունը ոչ մեկ Հայաստանից դուրս չի տրել։ Մի հատ որ ընկերական բան հարցնեմ, կպատասխանես։ Տղես ես, չէ։ Ասա թե նա։ Ինչ կա այդ կուլոնի մեջ։ Այս ձերը սլնի, քեզ ցույց կտամ։ Այդ սամոսա բույ։ Երկու բառով չես կարա ասես։ Եթե ես դրա մասին ասեմ, որեմ պետք է հիշեմ ընկերներիս ու ջահելությունը։ Ընկերներիդ։ Այդ ի՞նչ ընկերներ են, որ ես չեմ ճանաչում։ Դե մեկը խորոյի հերն էր, հարիփը մեռա։ Միսնալ մի 1000 տարի չեմ տեսել։ Այն Վանոն, որ ասում էիր։ Հա, հենց Վանոն, բայց մուր, արի դու այդ գործի մեջ մի խորացի։ Չես վստահում էլի տղուտ, ձյաձյար։ Լավ չի, լավ չի։
Այդ հարիֆինը, որ ընկերոջդ աղջիկը այդ պսակիրի ինչ էր խոստացել, որ Սամուին? Հա, էլի լիքը բան, որ կարողանար այդ զարդը մաքուրով հաներ տնից Բա չէ իր մտածում, որ կարողավ հեկալել այդ զարդը ու թռներ Հետ էլ հնարավոր էր, բայց ժամանակին ես իրան մեծ մեծ լավություն եմ արել ու ինքի հանդեպ այդ շակալությունը առաջ չէր լինի Այդ ինչ ես արել, որ կարելի է իմանամ Էջ, մի անգամ կազինոյում մեծ փող էր կրվել, ուզում էին գլխիս խփեին, ես չթողեցի Չոքել էր դեմս աղաչում ու երդում է, որ միջև կյանքի վերջ ինձ պարտականը Լավ, ջոգի Հենց Սամուին կթա, կարամ էտ ապրանքը վեկալեմ ու թռնեմ Երնեք ինձ, ես նեղ մաջալին քո կատակներն էին մենակ պակաս, հալալա Ձեի Երևան Լոս Անջելես տոմսա պետք է։ Օրերը կասեք, որ խնդրեմ։ Մյուս ուր պատ։ Անձնագիրը կտաք, որ խնդրեմ։ Աստված ջան, շնորհակալ եմ, որ արժանի համարեցիր ինձ սիրել այս մարդուն։ Ես աշխարհի ամենաերջանիկ աղջիկ եմ։ Վճարեք, որ խնդրեմ։ Այստեղից մեկնում եք առավոտյան 4:10, այնտեղ եք լինում երեկոյան 9:30, բոլոր ժամերը տեղի տեղական ժամերով են։ Բարի ճանապարհ։ Շնորհակալ։ Տեսնես կգա այն օրը, որ ես էլ այստեղից տոմսա առնեմ։ Անպայման կգա այդ օրը, Անջան, այ կտեսնես։ Հիմա քո տոմսը վերջնական որ օրվա համար է։ Մյուս ուր պատ։ Իսկ մամայիդ ասել ես, որ սենց շուտ ես գնում։ Չէ, չեմ ասել, բայց ես որ իրար հետ կասենք, հա։ Չես պատկերացնի ինչ ուրախ եմ, որ գնում ես։ Բայց մի կողմից էլ, որ մտածում եմ, ոնց եմ քեզ կարոտել ու գժվել ես գալիս։ Չէ, ես ես ընթացքում հաստատ իմ համար մի զբաղմունք պիտի գտնեմ, որ քեզ մոռանամ։ Մոռանաս։ Հա, խորեն, ես քեզ պիտի մոռանամ։ Դու շատ լավ էլ հասկացար ես ինչ էի ասում։ Անջան, խոսք եմ տալիս, որ ամեն ինչ կանեմ, որ շուտ գաս իմ մոտ, որովհետև ես առանց քեզ չեմ կարա։ Գիտեմ։ Ամեն ինչ լավ է լինելու, ես քո համար ամեն օր կաղոթ եմ։ Գիտես, մարդ իր կյանքում որ իր երազանքներին հասնի, պետք է մեկ-մեկ ռիսկի դիմի։ Ես ես քայլը քո համար եմ անում։ Չէ, խորեն, դու մեր համար ես գնում։ Մեր համար։ Ամենազզվելին այդ հեռավորությունն է, որ մեզ բաժանելու է։ Բայց ես չեմ վախենում, կյանքս նորից սկսեմ։ Նոր կյանք ես սկսել։ Հանգստաց։ Իմ նոր կյանքը ես միայն քո հետ եմ սկսելու։ Քանի որ մենք չգիտենք, թե ինչպես և ինչի անհետացել ձեր տղան, պետք է բոլոր վարկածները հաշվի առնենք։ Հասկանում եք չէ, թե ինչ եմ ուզում ասել տիկին։ Հասկանում եմ։ Ես ձեզ մի քանի հարց եմ ուզում տալ։ Իհարկե, ասեք։ Ինչպիսին էին ձեր
որդու և հարսի հարաբերությունները։ Տաթևի նման աղջիկ դուք երևի չեք գտնի։ Այսինքն դուք գոհ եք ձեր հարսից, իսկ ձեր տղան։ Տաթևը իր ընտանիքին շատ նվիրված խելացի աղջիկ է։ Այդ դեպքում ինչու էր ձեր տղան խմում և ծեծում նրա։ Այս հարցին ես չեմ կարող պատասխանել։ Ես ինքս էլ նախատում էի, մենք վիճում էինք, բայց հաջորդ օրը էլի նույն պատմությունն էր, նույն ծեծուն անընդհատ խմում էր։ Ես հասկացա, որ Տաթևը նույնիսկ ուրախ է, որ ձեր տղան չկա։ Չէ, ես Տաթևին չեմ մեղադրում։ Եթե նույնիսկ նման բան ասել է, ես համոզված եմ, որ վիրավորանքից ու ցավից ելնելով ասել։ Տաթևի փոխարենով էլ լիներ վաղուց, թողած կլիներ Սամվելին։ Ձեր ասածներից կարելի է ենթադրել, որ Տաթևը պատճառ ուներ ատելու իր ամուսնուն։ Ինչի եք նման հարցեր տալիս։ Ես չեմ հավատում, որ Տաթևը կվնասեր իմ տղային։ Լավ, այդ դեպքում նրա հարազատները, դե ասենք եղբայրը։ Ով, Խորենը։ Ենթադրում եմ, որ նա գիտեր, որ ձեր որդին խմում և ծեծում էր իր քրոջը։ Իհարկե գիտեր, բայց Խորենը իր կյանքում երևի մրջյուն սպանած չկա, նա իմ տղային չէր կարող վնասել։ Հակառակը իմ անպետք տղան ինչ որ անում էր, իրենք միշտ ներում էին։ Ինչու եք այդքան վստահ։ Հավատացնում եմ ձեզ, Խորենը չէր կարող վնասել իմ տղային, նա երաժիշտ է, կիրթ դաստիարակված տղայ է։ Խնդրում եմ, ուրիշ տեղ փնտրեք հա իմ տղայի անհետացման պատճառները։ Որտեղ, ինչ կասկածներ ունեք։ Ես չգիտեմ, բայց խնդրում եմ, մի բան արեք էլի, ես էլ չեմ դիմանում, եթե իմ տղային մի բան պատահի, ես կխելագարվեմ, խնդրում եմ ձեզ, ինձ օգնեք հա։ Հանգստացեք տիկին, մենք ամեն ինչ անում ենք։ Այ Խորեն ջան, եկար։ Տոմսերն առա, մամ, ես ուրբաթ գնում եմ։ Բարի ճանապարհ տղա ջան, բայց… Էլ ինչ բայց, այ մեր… Մտածում եմ, կհասցնես հավաքվել, շուտ չարար տղա ջան, համ էլ բանա ինչ ենք զանգել զգուշացրել, բա որ հարմար չլինի իրեն գա դիմավորի։ Բայները ասում էր, որ իբր խոսացել ես հետո ու ասել է, երբ ուզեմ կարամ գնամ, մամ կլինի համարը 10, ես զանգեմ իր հետ անձամբ խոսամ։ Իհարկե կլինի, բայց ինչ ես խոսել ու տղա ջան։ Դե ասեմ, որ Տոմսերը առել եմ, երբ եմ գալիս, ասեմ, որ դիմավորելու կարիք չկա, ինձ տան հասնեն, դա ես կգնամ։ Դու էլի քոնն ես պնդում։ Չի ուզում հասկնաս, որ ես մարդուն չեմ ուզում ավելորդ նեղություն տամ։ Թե ասա այդ ամերիկան ինչի մտավ գլուխդ։ Մամ, ինձանից լավ գիտես, որ ես ես երկրում չեմ կարող այնքան փող աշխատեմ, որ ընտանիք պահեմ, այլ չեմ ասում Աշոտի պարտքերը։ Որ մտածում եմ դրա մասին սարսափում եմ։ Երոմս արի չմտածենք։ Տղա ջան, բայց ախր այդքան երաժիշտ ընկերներ ունես, որ իրենց երաժշտությամբ ընտանիք են պահում, այդ ո՞նց են անում։ Մամ, այդ ինչը որ իրանք անում են, ես չեմ կարող անեմ, ես իմ գրած ու նվագած երաժշտությունով Հայաստանում փող չեմ աշխատել, լավ գիտես այդ։ Գիտեմ, գիտեմ։ Համ էլ փորձը փորձանք չի, գնամ տեսնեմ, կարող այսկականից շո բանի հասնեմ, պատկերացնում ես մի օր ասեն, Խորեն Տալյանը հայ է։ Աստված ձայնդ լսի տղա ջան։ Չէ լավ տղա էր երևում, ասեց ամեն ինչ կանի, որ գտնի Սամվելի անհետացման պատճառները։
այդ պահի մոտդ։ Ես ինչ հատ աթել։ Սամվելի փաստաթղթերն են, տվել էր, որ պահի։ Իսկ ինչ ես ինձ տալիս։ Քո ամուսնու ու փաստաթղթերն են, դու պահի քեզ մոտ։ Մամ, ինձ մի մեղադրի։ Անկախ նրանից Սամվելը կանհետանար, թե այս պահին մեզ հետ նստած կլիներ, միևնույնը, ես պատրաստվում եմ բաժանվել նրանից։ Այսպես ապրել էլ հնարավոր չի։ Ես քեզ չեմ մեղադրում, բայց հիմա Սամվելը չկա, ես տեղս չեմ գտնում, ես խելագարվում եմ, Տաթև, իսկ դու եկել ես, ինչ ես ասում։ Հասկանում եմ, դրա համար էլ կողքիդ եմ, բայց մեկա, Սամվելի հայտնվելուց հետո մենք պետք է բաժանվենք։ Շամարժում, ես ես կորցնում եմ, որ նորից կտեսնեմ տղայիս։ Խելագարվում եմ, կողքիս ոչ ոք չկա։ Տաթև, գոնե դու ինձ թևաթափ մի արա, խնդրում եմ քեզ։ Երկու տարի է պայքարում եմ, որ ընտանիքս չքանդվի։ Ամեն անգամ ասում եմ, կփոխվի, բայց ես հավատացնում եմ քեզ։ Ամեն ինչ լավ կլինի, թող հայտնվի, ես գիտեմ դրա հետ ոնց եմ ուղարկելու։ Ամեն ինչ լավ կլինի, Տաթև։ Չէ, ինքը չի փոխվի։ Եթե հիմա մենք միանանք, մորս տունն է քանդվելու։ Չես խոսում, Տաթև, չես խոսում։ Հա, դու չես պատկերացնում ինքը խմելուց հետո ինչի ավերածվում։ Աչքին ոչ ես եմ երևում, ոչ երեխեն։ Այդ պահին մենակ հիշում ա մամայի ոսկեղենը։ Ասում ա, որ մորս գլուխը կուտի, եթե այդ ոսկեղենը ես չբերեմ։ Իմ տղան, Տաթև։ Հա, մամա։ Դրա համար էլ չեմ ուզում, որ իմ պատճառով մերս ու ախպերս տուժեն։ Անջան, իմ բացակայության ժամանակ լիքը բաներ կան, որ ես ուզում դու անես։ Ոնց ասես, խոր, գոնե ուղեղս մի բանով կզբաղվի, որ քո մասին քիչ մտածեմ։ Ամենակարևոր բանը, որ պիտի անես, դա ինձ հիշես, ամեն րոպե։ Ամեն վարկյան եմ հիշել։ Ես ուզում եմ, որ մամայի հանդեպ ուշադիր լինես իմ բացակայության ժամանակ։ Քո մամայի։ Հա, մաման չի կարող համակերպի են մտքի հետ, որ ես գնալու եմ։ Խորեն, բայց մամատեր չէ միշտ ասում, որտեղ քո համար լավ է, ընտեղ էլ ապրի։ Ճիշտ ասում էր, բայց ծնողա ու չի համակերպում են մտքի հետ, որ իրա երեխեն իրանից հեռու է լինելու։ Համել պապայի մահանալուց հետո ես մամայի միակ հույսն ու հավատն էի, հիմա էլ ես ոտ եմ կանգնելու գնում եմ։ Խորեն, ես ամեն ինչ կանեմ, որ մամա տերյան մենակ չզգա, միշտ իրա կողքին կլինեմ, մենակ խնդրում եմ, քեզ աղաչում եմ, դու չփոշմանես։ Չէ, անջան, ես պիտի գնամ, ուրիշ տարբերակ չունեմ։ Ես քանորը հետաքրքրվել եմ ու իմացել եմ, ոնց կարելի Ամերիկա օրինական դառնալ։ Էդ ես քեզնից շուտ եի իմացել։ Ինչ ես իմացել։ Դե իմացել եմ, որ այնտեղ ամենակարևորը լավ փաստաբան գտնելն է։ Դու հանգիս տեղի, հենց որ իմացան, թե դու ինչ որակի երաժիշտ ես, քո բոլոր հարցերը լուծված կլինեն։ Է, անջան, ես դարում մենակ տաղանդը հերիք չի։ Ընդե, եթե տաղանդը հերիք չանի, մենք էլ մի ուրիշ բան կմտածենք։ Օրինակ ինչ։ Դե, մտածում եմ երևի քեզ կամուսնացնենք։ Այսինքն։
Քեզ կամուսնացնենք մի շատ գեղեցիկ ամերիկացի, մոտավորապես 100 տարեկան մի կնոջ հետ։ Դու քաղաքացիություն ձեռք կբերես ու հետո մենք այդ շատ գեղեցիկ մոտավորապես 100 տարեկան կնոջը։ Չէ, դու լրիվ խելքը թրծրել ես։ Խորիմ համար կարևորը քո կողքին լինելն է։ Թե դա երբ կլինի ու ոնց իմ համար որևէ նշանակություն չունի։ Լսի քեզ ինչ ասում եմ։ Ես մենակ քո հետ եմ ամուսնանում, ուզում եմ 100 տարեկան։ Մենակ քո հետ։ Նվարդ, դու էլ աղջիկ ունես, պիտի որ ինձ լավ հասկանաս։ Հասկանում եմ։ Դու գիտես, ես Անիին մենակ եմ մեծացրել, Անիցս բացի ես ոչ ոք չունեմ։ Կտաս բացատրես, այդ ամերիկան ինչ էր, որը տենց իրենց գլուխը մտավ։ Չգիտեմ, բայց մանիկ ես շատ ավելի հանգիստ կլինեի, եթե նրանք միասին գնային։ Իսկ ես շատ ուրախ եմ, որ Անիին մերժեցին։ Ինչի համար։ Նվարդ, արի իրար հետ անգեղծ լինենք, հա։ Ես միշտ եմ քեզ հետ անգեղծ եղել, Մանիկ ջան։ Ես բան չունեմ ասելու, բայց արի թարսը նստենք, ճիշտը խոսանք։ Ես շատ ուրախ եմ, որ Անիիս խորենի նման տղա է սիրում։ Եվ շատ է սիրում։ Լավ, Անում, բայց էլ ինչ բայց։ Նվարդ, քո տղան ի վիճակի է ընտանիք պահելու։ Մի հատ աչքերդ բաց ու կողքերդ նայ։ Տես թե մարդիկ ոնց են ապրում, ոնց են հարս պահում, ոնց են փող աշխատում։ Ես քեզ կարող եմ մի հարց տալ։ Հա։ Դու որ ամուսնացար քո ամուսինը քեզ ոսկե պատերի մեջ էր պահում, Անիկ։ Չէ։ Հենց դրա համար էլ ես չեմ ուզում, որ Անիս կոպեկները հաշվելով ապրի։ Դե դրա համար էլ գնում են Ամերիկա, որ դոլարներ հաշվեն։ Անիս եթե խելոք լիներ, ինքը այդ դոլարները ստեղ էլ կհաշվեր։ Պաստորեն, դու դեմ ես Անիի ու խորենի կապին, հա։ Ես ընդհանրապես շատ ուրախ եմ, որ Անիին մերժեցին։ Իսկ եթե տղատ իրոք սիրում Անիին, ամեն ինչ կանի, որպեսզի արժանի դառնա աղջկաս։ Լսի, Մանիկ, ամեն Ամերիկա գնացող չի, որ միլիոնատեր դարձած վերադառնում է։ Ես չգիտեմ իմ տղան այնտեղ ինչ հաջողություններ կունենա, Աստված տա ամեն ինչ լավ լինի, բայց խորենս կգա այստեղ, թե Անին կգնա այնտեղ, կարևոր չի, կարևորը, որ մեր երեխաները սիրում են իրար, հասկանում ես, ու ես ամեն ինչ կանեմ, որ նրանք միասին լինեն։ Դա դեռ կտեսնենք։ Խոր, ասա տաթո, որտեղ ես։ Սամբելի մամայի տանն եմ։ Ինչ ես անում այդտեղ, ինչ ես գնացել, քեզ հերիք չէրեն ինչ որ գլխից սարկեցին։ Խոր, հանգստացի, ես կինը մեղք չունի, որ իրա տղեն տականքը, լսի ինձ։ Տուն արի, ոչ մի բան չեմ ուզում լսել, այդ տականքին ինքնա դաստիարակել։ Խոր ջան, քնարը մեղք է, տանջվում է, սիրտը վատ է, ես պետք է իրա կողքին լինեմ, սպասի այդ անասունին կգտնեն, ես կգամ։ Տաթո, ես 5 օրից գնում եմ, ես խնդրում եմ, տուն արի, ես կգնամ, հետո ինչ ուզում ես արա։ Ախր, ոչ մի ախվախ, տուն արի, դու այդ մարդկանց հետ էլ ոչ մի կապ չունես, ինչքան հերո այնքան լավ։ Բարև ձեզ, Անի ջան։ Ես մեր տուն եք եկել։ Հա, Անի ջան, մամայի հետ խոսելու բան կար, կանչել էր։ Հա, մաման ինձ բան չէր ասել։ Դե ինչ պիտի ասեր, ձեզ համար ենք անհանգստանում աղջիկս։ Բա ինչի եք այսքան շուտ գնում, եկեք բարձրանանք, մի քիչ էլ միասին կզրուցենք։ Չէ, շնորհակալ եմ, մենք արդեն ամեն ինչ խոսեցինք։ Երևի մամաս էլի դժգոհել է, չէ, որ որոշել ենք Ամերիկայում ապրել։ Դե, մայրը անհանգստանում Անի ջան, հասկանալի է։ Տիկին Նվարդ, ես ուզում եմ, որ դուք իմանաք։ Ասա աղջիկս,
Ես խորենին սպասելու եմ, ինչքան էլ որ պետք լինի, ես խորենին սպասելու եմ ու խոստանում եմ ձեզ, ես ամեն ինչ կանեմ, որ դուք ձեզ միայնակ չզգաք։ Ես չեմ էլ կասկածում աղջիկս։ Մեկ էլ իմացեք, ոչ ոք այս աշխարհում ինձ ու խորենին չի կարող բաժանել, նույնիսկ իմ հարազատ մայրը։ Ամեն մարդ չի արժանանում նման սիրո, Անի ջան։ Աստված տա, որ տարածությունն ու ժամանակը չխանգարի ձեր սիրուն։ Չի խանգարի, տիկին նվարդ։ Հակառակը, տարածությունը մեր զգացմունքը ավելի կուժեղացնի։ Դա Աստված, որ խորենս էլ քեզ նման ուժեղ լինի։ Խորենը արդեն ուժեղ է, դուք հանգիստ եղեք։ Ինչի դուք կասկածում եք։ Չէ, իհարկե չեմ կասկածում։ Անի ջան, վաղը կգաս, լավ, կգաս, որոշենք, թե խորենի համար ինչ է պետք։ Անպայման, եթե դուք ինչ կան չեիք էլ, ես մեկա գալու էի։ Ես ձեզ շատ եմ սիրում, տիկին նվարդ։ Ես էլ քեզ եմ շատ սիրում, աղջիկս։ Ինչ լավ ես նարդյա։ Ինչ հեղի օրը, ինչ ես խառնով է իրար, հենց իմ ապտի տենայիր։ Միլիցեքը Սամոյն են մանգալի։ Հաստատ։ Հա, հաստատա։ Դրա մերը գնացել է միլիցեքի մոտ, ասել է, որ տղուն գտնեմ։ Հաշվանք։ Ըխի հաշվանք։ Դրան կբռնեն, մենք է մեր գործը կանանք։ Այլի էշ դուս ես տալի, էլի։ Մենք այդ Սամոյին ավելի շուտ պետք է գտնենք, քան միլիցեքը։ Թե չէ։ Թե չէ ինչ։ Թե չէ այն, որ այդ ապուշը կարող է ծաղվի, ինձ ինքը այդքան դուխ չունի։ Խենի ինչ գիտի, որ մի հատ է ծաղվի։ Դու աստեղ չէ, որ կորավարա։ Արա սաղ տղեկին ասել եմ, արա սաղին հարցել եմ, արա չկա ու չկա։ Սինչ թարսություն էր, արա։ Կարող էդ գյադուն են աշխարհանգրգը։ Երնեք չէ են աշխարհանգրգին, քան թե միլիցեքի ձեռն ընկներ։ Չնայած արա մեռած ինձ քաշած չլնի։ Ես դրա արա։ Դյաջաշ, դու ուզում ես ես քեզ օգնած լինեմ։ Այ սապլյակ, հիմա ես պիտի քեզ օգնեմ, ոչ թե դու ինձ, դու հիմա կողքս պիտի լնես։ Հասկացանք, էլի կողքդ եմ, պրոստը դու ինձ ասա ովում պոչնը, որ ես իմանամ, որ դու զբռնեմ։ Լավ, քշի գնանք, իմ կարծիքով ժամանակն է, որ դու սաղ պատմությունը իմանաս։ Բայց եթե պտի չվստահես, ավելի լավ է համիալ ասա։ Ասում եմ, քշի գնանք։ Ես էլ չգիտեմ վաղը գլխից ինչ փորձանք ա գալու։ Գոնե դու այդ փողերին հասնես։ Իսկ դրա համար դու պտի բոլոր մանրամասները չէ վերջ իմանաս։ Քշի գնացեք։ Ես չհասկացա, գիտես, ես առանցից հյուրեր ես ընդունում։ Սոված ես ճաշը տակացնեմ։ Սոված չեմ, կասես ինձ ինչի համար էր տիկին նվարդը եկել ստեղ։ Պարզա, իրավունք չունեի խնամուսիմ տուն կանչելու։ Ինչ ես ասել այդ կնոջը։ Ես ոչ մի բան, ինչ որ բան եմ ասա։ Իհարկե ասել ես։ Ես համոզված եմ, որ ինչ-որ բան ասել ես, մենակ այդ կնոջ վիճակը տեսնեիր, շփոթված, այլայլված, չգիտեր ինչ ա խոսում։ Եթե իրանից էլ հարցնեիր։ Հարցրել եմ, հիմա էլ քեզ եմ հարցնում։ Դե մարդը եկել էր, անհանգստանում էր, մտածում ա, բա ոտ խորենը չկարողանա քեզ իր մոտ կանչի, քո հալը ինչ ա լինելու։ Չեմ հավատում,
Տիկի նվարդը նման բան չէր կարող ասել։ Նաև ասեց, որ կարող է տարիներ տևել։ Ու կասկածում է, որ դու այդքան երկար չես սպասի խորենին։ Հա, հետո էլ մտածում է, խորենն է, մարդ է, բա որ հանկարծ ընդեղ ուրիշին սիրահարվի։ Դու սխալ ուղի ես ընտրել, մամա։ Ինչի ես ինձ նեղացնում։ Դու գիտես չէ, որ ես իրան սիրում եմ, ինչի ես քեզ նման ձևով պահում։ Այ անխելք, մի ամիս չանցած քեզ մոռանալու է։ Բայց դա իմ պրոբլեմն է, չէ։ Ճիշտ ես, քո պրոբլեմն է, բայց երբ քիթդ գետնին առավ, այսօրը կհիշես։ Դու ինչ ես ուզում ինձնից։ Դու շատ լավ գիտես, որ ես էի ուզում Ամերիկա գնալ, խորենը չէր ուզում։ Դու հիմա էլ գիտես, որ խորենը ինձ երբեք չի թողնի։ Այդ ցավը իմ ցավն է, ոչ մեկին էլ չի։ Ես ինքնազոհության եմ գնում, որովհետև սիրում եմ։ Իսկ դուք այդ երբեք չեք հասկանա։ Երբ ա գնում։ Մի օր շաբաթ։ Մատոմսի փողներն որտեղից։ Կարենն ա տվել։ Կարենը։ Հա, Կարենը, Արմանը, Խորենի բոլոր ընկերներն էլ հիմա իր կողքին են, որովհետև բոլորը հավատում են Խորենին։ Բայց թե դու ինչ ես ուզում այդ մարդուց, ես չեմ հասկանում։ Ես չեմ ուզում, որ դու սին երազներով ապրես։ Գիտես ինչ կա։ Եթե այս կյանքում քո մոտ ինչ-որ բան չի ստացվել, այդ չի նշանակում, որ իմ մոտ էլ չի ստացվի։ Տալյան, չեմ սխալվում, չէ՞։ Ճիշտ է, պարոն Քնուցիչ։ Կարող ենք խոսել։ Ինչի մասին։ Ինչի՞ չէ, ում։ Խորենի։ Ձեր քրոջ ամուսնու և ձեր մասին։ Մանիկի խոսքերը սիրտս դաղեն, բայց նա էլ իր չափով է ճիշտ։ Մայրը մտածում է իր երեխայի մասին։ Իսկապես ինչ ապագա է սպասում Խորենիս էստեղ։ Ոչ թե ունի, ոչ թե գունք, հոր պարտքերն էլ շալակին։ Ամեն մայրը իր աղջկա համար լավ կյանքա ցանկանում։ Մենակ ես եմ, որ ասում եմ երեխայի սրտով լինի, սիրելով ամուսնանան։ Տաթևս էլ սիրելով ամուսնացավ, ինչ եղավ։ Հիմա էլ Խորենս, ասում եմ սիրում է, բայց նա այդ աղջկանքը երջանկացնի արդյոք։ Ինչեր եմ մտածում, Խորենիս վերեցի էդ թափթփուկի էդ համեմատեցի։ Աստված ջան, գոնե մի քիչ առողջ լինեի, այսքան չէի խեղճանա։ Խորեն, դուք տեղյակ եք, որ ձեր քրոջ ամուսինը խմում ու ծեծում էր ձեր քրոջը։ Տեղյակ եի։ Իսկ ո՞նց էիք վերաբերվում։ Նորմալ մարդ ո՞նց կվերաբերվեր, որ իմանա իր քրոջը ամեն օր ծեծում են։ Իսկ ինչ-որ բան ձեռնարկում էիք։ Իհարկե,
Կարող եմ ավելի կոնկրետ իմանալ ինչ։ Դե երկու անգամ հետը խոսացել եմ, փորձել եմ բացատրել։ Հետո։ Հետո էլ երկու անգամ ուժեմ գործադրել, բայց ափսոս որ նպատակին չի ծառայել։ Փաստորեն ուժ եք գործադրել։ Պարզ է։ Իսկ ձեր փեսայի ընկերներից կան մարդիկ, որոնց դուք ճանաչում եք։ Դե ասենք ձեր քույրը կամ մյուս հարազատները չեն ճանաչել նրանց։ Ճիշտ ասած, ես իրան չի ուզում ճանաչել, ունած իրա շրջապատին։ Չէ, ես իրա հետ շատ քիչ եմ շփվել։ Ես գիտեմ, որ ձեր հայրը դեմ է եղել ձեր քրոջ ու Սամվելի ամուսնությանը։ Ինչու՞։ Չգիտեմ։ Դերս կյանք տեսած մարդ էր։ Երևի չէր հավանել Սամվելին ու չէր ուզում, որ իր աղջիկը տղա հետ ամուսնանա։ Ես դրա մեջ ոչ մի կրիմինալ բան չեմ տեսնում։ Բայց ես չասացի, որ ինչ-որ կրիմինալ կա։ Լավ։ Մի արցել պատասխան։ Գնանք, բայց ճիշտն ասած, ես ձեզ չեմ կարող օգնել։ Հաստորեն խուսափում եք իմ հարցերից, հա՞։ Չէ։ Չեմ խուսափում։ Դուք քույր ունեք։ Ընդհանրապես հարցեր ես եմ տալիս, բայց կփորձեմ այդ հարցին պատասխանել։ Չունեմ։ Ափսոս։ Որ ունեք, երևի հիմա իմ իրավիճակ ավելի լավ հասկանայիք։ Ես հիմա էլ եմ հասկանում քեզ, խորեմ։ Արման ջան, բարի գուն, մուրն ապեր։ Բարև ապեր։ Կներես, որ ուժամ եմ զանգում։ Ոչինչ, ասա ապեր։ Ապեր, դու խորենի փեսուն ճանաչում ես։ Հա, ինչ կա ապեր։ Հեշ, երկու հատ հարց կա բարձելու, մտածեցի քեզնից լավը չկա։ Ինձնից լավը հաստատ չկա։ Ասա ապեր, ինչով կարամ օգնեմ։ Մերսի ապեր։ Պրոստա ավել լավ կլնի, հանդիպենք նոր խոսանք։ Վաղը առավոտ հարմար է։ Շատ։ Մուր արի կլնի, ես քեզ մուրճ ասեմ։ Իսկական անունով ասեմ։ Իմ իսկական անունս կի ես չգիտեմ, դուր դուց իմանաս։ Լավ, ահա կզանգեմ, կպայմանավորվենք, կխոսանք ապա։ Այ մայստրո, մայստրո, տեսրանք ովքեր են հավաքել ես գլխիդ։ Ապրես որիկա, տաթո ջան։ Բայց հետդ խոսելու բան ունեմ։ Ես էլ։ Երեխուն կքնասնես, ես թեյ դնեմ։ Հա, արի։ Արի, բոլջուր, ջան։ Մաման ուրա։ Պարկելա գլուխը ցավում։ Արի։ Որ ամեն ինչ կանեմ, որ հոր կարիք չես գաս։ Չնայած ոչ մեկ էլ չի կարող հորը փոխարինի։ Ինչ արել եմ քո մամայի համար եմ արել։ Հույսեմ, որ մի օր կհասկանաս ինձ։ Հոր, ինչ է հոր, արի։ Միշտ քո կողքը կլինի։
Թե կխմես խորջը։ Չէ, նստի տատուր։ Հետը խոսալ բանը։ Գիտեմ ինչ ես ասելու։ Խորջան, գիսուրս այդ անասունի պատճառով այնքան էր լաց է, որ վրեն հալ չէր մնացել։ Ինքը մեղ կա, ես պետքա խնամեմ իրան, ինքը խնամքի կարիք ունի։ Տատը ջան, ես չեմ ուզում, որ դու հիմարությունն ու բարությունը իրար չպտես, ես քո սիրտը լավ գիտեմ։ Դու մի անհանգստացի, եթե անգամ Սամվելը հայտնվի, միևնույն է, ես այդ տուն չեմ վերադառնալու, ես մամայի մոտ եմ ապրել։ Ցավը տամ, ես քեզ շատ եմ սիրում, չեմ ուզում, որ դու նորից սխալվես քո կյանքում։ Ես վստահ եմ, որ դու շուտով կգտնես մեկին, ով քեզ շատ կսիրի ու երջանկացնի, ու ուզում, որ դու մոռանաս ես քո վատ անցյալը։ Խորեն, ես հիմա դրա մասին ամենաքիչն եմ մտածում։ Ուղղակի միջև Սամվելի հայտնվելը ես պարտավոր եմ գիսուրիս հետ ապրել։ Բա մաման։ Դե անին կգա մամայի հետ ապրելու։ Ասենք թե Սամվելն ա ու չի հայտնում, ծաղ կյանքը անցկացնել ես գիսուրիդ հետ։ Խորեն, դու ինձ մի բան ասա։ Ինչ ասեմ, ուր պատոր գնալու եմ։ Ես էդ արդեն գիտեմ։ Դու ինձ ասա այն օրը, երբ դու ինձ տենց ծեցված տեսար, ուր գնացիր։ Հազար անգամ արդեն ասել եմ, գնացի, որ Սամվելի գլուխը ջարդ էր, անասունի բախտը բերեց, էս շիպես լակած էր, հետը գլուխը չդրեց, թողեցի գնացի։ Հետո ուր գնացիր։ Հետո էլ չեմ հիշում ուր գնացի, կարանք ես թեման փակենք։